Բարև ձեզ, ես Վարդան Գալստյան եմ, 17 տարեկան, սովորում եմ Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի երաժշտագիտության բաժնում։ Կյանքում շատ բաներ եմ սիրում, սիրում եմ գիրք կարդալ, սիրում եմ ծովը, սիրում եմ ծիածանի գույները, բայց դրանցից զատ ամենաշատը սիրում եմ երգ և երաժշտությունը, որովհետև նա ինձ կերպարանափոխում է, դարձնում մաքուր և խաղաղ։ Ավարտել եմ Բարսեղ Կանաչյանի անվան արվեստի համար 17 դպրոցը, վոկալ էստրադային բաժինը գերազանցությամբ։ Այժմ զբաղվում եմ երգով, ստեղծագործում եմ, ունեմ մի շարք հեղինակային երգեր։ Այսպես սառնական տեսքով նստած է, շատ հետաքրքիր հանգստությամբ, բայց հետաքրքիր ներսում ինչ է կատարվում, Վարդան։ Ներսում ամեն ինչ նորմալ է, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Հուսով ես ամեն ինչ լավ կլինի։ Ովքեր են եկել այսօր քեզ։ Եկել են այսօր ինձ հետ իմ ընկերները՝ Դավիթը և Ռուբենը։ Խնդրում եմ, որպեսզի ծափահարություններով մենք քեզ ուղեկցենք դեպի բեմահարթակ, հավաքիր ուժերդ և աշխատիր ցուցաբերել այն ողջ տաղանդը, որը կա քո ներսում։ Մյուս մասնակիցներին կցանկանամ առաջին հերթին համարձակություն, որպեսզի նրանք կարողանան հաղթահարել երաժշտական բարձունքները։ What would I do without your smile? Driving me in and you kicking me out. Got my head spinning, no kidding. I can pin you down. What's going on in a beautiful mouth? I'm in your magical mystery ride, and I'm so dizzy, don't know hit me, but I be alright. Heads underwater, but I'm breathing fine. You're crazy and I'm out of my mind. 'Cause all of me loves all of you. I love your curves and all your edges, all your perfect imperfections. Give your all to me, I give my all to you. You're my end and my beginning, even when I lose, I'm winning. 'Cause I give you all of me, and you give me all of you. Ooh, yeah. Ooh, yeah, yeah, yeah. All of me, all of me. Մալադեց, Արմեն։ Լավն է։ Արմեն, մալադեց։ Իսկականից լավն է։ Շնորհակալություն։ Մինչև վերջ լսեցի։ Մալադեց։ Շատ էի ուզում, որ իմ կոլեգաներն էլ պտտվեն։ Իսկականից լավն ես։ Честно. Ներկայացի։ Армен, спасибо тебе. Реально спасибо. Շատ շնորհակալություն։ Վարդան Գալստյան, 17 տարեկան։ 17։ Փու։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Ինչ ասեմ, բարի գալուստ, Հայաստանի ձայն, շնորհավոր որ անցար։ Շատ շնորհակալ եմ։ Կլինես իմ թիմում, ունես խնդիրներ, կաշխատենք, կուղղենք ու կփորձենք անել ավելին, քան թե ուղղակի անցնել հաջորդ փուլ։ Я вас поздравляю от всего сердца. Спасибо большое. Շնորհակալություն։ Բրավո, Վարդան, շնորհավորում եմ։ Դու ոչ միայն Նախագծում ես, դու մաեստրոյի մոտ ես, դու հասկանում ես, չէ՞։ Շատ մեծ պատիվ է։ Շատ մեծ պատիվ։ Ես գիտեմ, որ դու նաև ստեղծագործում ես։ Այո, ստեղծագործում եմ, ունեմ հեղինակային մի շարք երգեր։ Ունես հեղինակային մի շարք երգեր ու հենց ստեղծագործողի մոտ ես, դու որպես կոմպոզիտոր էլ քեզ հաստատ ուղղություն ցույց կտա եւ կօգնի։ Շատ ուրախ եմ եւ դա իրոք մեծ հրաշք էր։ Դե, բարի գալուստ, բարի գալուստ Հայաստանի ձայնը։